Kristallayın Hamovcur Patmakan Ahpürits. Ուրեմն իշխանապողություն թող հրաժարական տա։ Եթե ուզում ա որ թուրքերը մտնեն մեզ կոտորեն, այո, ինքը մնաց իշխանության մտնելու են։ Իսկ եթե հիմա ամեն ինչը մեր ժողովրդից ա կախված, Մարիամ ջան, եթե ժողովուրդը հելնի ոգի, իշխանապողությունը լինի, մենք կհզորանանք շատ արագ ու մենք կարանք հանգիստ դիտենք, թե ոնց են Իրանն ու Ադրբեջանն ու Թուրքիան իրար տալի։ Հեսա հակնելու են իրանք իրար։ Այս տարի արդեն չեմ կարծում կճակվի կանգնի մյուս տարի, էլ իրանք այս տարի հակնել են ու մեծ պատերազմ անելու տարածաշրջանում։ Եթե մենք ես սրա մասին բազմից եմ խոսել, էլի ասեմ, եթե մենք ուժեղ լինենք, իսկ ուժեղ լինելու ճանապարհը ես ասում եմ որն է։ Եթե մենք ուժեղ լինենք, մեր վրա ոչ թուրքը կարձակվի, ոչ էլ որևիցե մեկը, ընդհակառակը մեզ կուզեն սիրաշահեն, որ մեր վրա ոչ որ մենք չանցնենք հակառակորդի կողմը։ Բայց եթե մենք մեզնից ուժ չներկայացնենք, կասենք կանի ձեռետ էլ հայերի հարցն է լուծենք։ Այսօր մենք շատ թույլ ենք մեր հարցերը լուծելու համար, թուրքերի համար ընդամենը ժամերը պա, լավ օրեր է պահանջվում, մեր հարցերը լուծելու համար, մեզ կոտորելու համար, կոտորելն էլ թուրքի համար արդեն նպատակ իրականացնող, որտեղ նա չի ուզում, նա հայ ապրելը չի ուզում, հասկանում եք, ոչ թե մենակ էս տարածքն ա ուզում, այլ հայ գայն կոտորելը, այն սպանելը, հային ոչնչացնելը թուրքի նպատակն է, ոնց որ 15 թվին արեցին, հիմա էլ նա սպասվում ես, դրա համար մեր ժողովուրդը պետք է դիտակցի, հելնի ոտի, իշխանապողություն անենք շատ արագ հզորանանք, որպեսզի արում չթափի, որպեսզի չցեղասպանվենք, հանգիստ լսենք նայենք, մեր համար ոնց են Թուրքիա, Ադրբեջան, Իրան իրար հետ պատերազմում, իսկ նորից եմ ասում, այս իշխանությունն էլի մնալու դեպք, ձեռի հետ էլ կասեն լուծենք հայերի խնդիրը։ Տարբերակները երկուսն ա, հիմա պետք ա փորձենք հանենք ժողովրդին, հասկացնենք ժողովրդին, որ եթե չես ուզում մեռնես, էսի քաղաքականություն չի, էսի իշխանության խնդիր չի, էսի պետություն կորցնելու խնդիր էլ չի արդեն, էսի ապրել մեռնելու հարց ա, ցեղասպանվելու հարց ա, եթե չես ուզում դու մեռնես, պետք հենց հիմա ոտի խաղա հանգիս ձևի ժողովրդավարական ճանապարհով փոխենք իշխանությունը, ու մենք շատ արագ կհզորվենք, դու էլ հանգիս կնստեք այս օգտվելով ձեր համար տելևիզորի դեմը կնայեք ոնց են Թուրքիան ու Իրանը Ադրբեջանը իրար տալի։ Իսկ այս իշխանությունների մնալու պարագայում ինչ թողել ուզում են հիմա ուտենի տան, Նիկոլ Փաշկյանը ստորագրի, ինչ է ստորագրի, մեկա Թուրքիայի մտնի, որ տենա հնարավորություն ունի կոտորելու խիպի չմտնի, Թուրքը կմտնի ստեղ, ստեղ էլ արդեն կսկսվի արդեն այդ ժամանակ ստեղ կլինի սարդարապատը։ Ճանապարհները տարբերակները երկուսն են, կամ մենք հանգիստ ձևով ժողովրդավարական ձևով ժողովրդի ոտի կանգնելով փոխում ենք իշխանությունը, հզորանում ենք ու հանգիստ նայում ենք, մեր զաբորները ամրացնում ենք ու հանգիստ նայում ենք ինչ ա կատարում տարածաշրջանում, կամ ստեղ երևանյան ճակատամարտ անելու, թուրքը մտնելու Երևան, Երևանի մեջ կռիվանելու մեծ արունը հեղությունը սարդարապատ, որի կամ այս կողմ կլինի, կամ այն կողմ կլինի արդեն։ Դե ես վստահ եմ, որ այդ տարբերակում էլ մենք սարդարապատ տված ժողովուրդ ենք, եթե թուրքը մտա Երևան, սարդարապատով կհաղթենք թեկուս, բայց չէ այդքան զողտանք, էլի հասկանում եք, դիտենք կոտորացի արդյունքում, որ կարանք հանգիստ ձևի իշխանապողություն ընդամենը անենք, ընդամենը պետք է հելնենք փողոց, պահանջեք այս իշխանությունների հեռանալը, իշխանություններն էլ չեն կարա չհեռանան այդ դեպքում, կհեռանան, մենք շատ արագ կհզորանանք, շատ արագ, նորից եմ ասում։ Ասում եմ, բոլիկայիցի հայտարարության փորձում են մոտոլոր ստեղծել, որպես էլ հեսա պատերազմը և հարելված ես իմանանք ոչ պատերազմը։ Լավ, վախի մտնոլորտը ստեղծում է, Մարիամ ջան, ասենք թե ստեղծում է, հենց իմանանք ժողովրդը ասի հարց չկա, Սյունիքն էլ տուր, պատի պարծնենք դրանով, չենք պարծնելու, թուրքը սաղ վերցնելու է, նույնիսկ այս սաղ Երևանն էլ, որ տանք,
ասենք ոչ ենք այդ հանգ մի ուրիշ տեղ ապրելու, չէ, այնտեղ է թուրքը կուզի մեզ սպանի, եթե հնարավորություն ունենա։ Իսկ այդ հնարավորությունը հեսա բացվելու է թուրքի համար։ Նենց չէ՞ որ ասես Միջանցքը 10, Սյունիքը 10, Երևանը 10 կարաս այդ դորիում հանգիստ ապրել, չէ։ Թուրքի նպատակը ոչ թե մենակ այս տարածքն է, այլ իր նպատակը հայն ոչնչացնելն է, հայր կոկորդի նստածը, հասկանում եք, ինքը գիտի, որ հայերի մեջ կարա միած Սոմոն Թելերան ծնվի, որ հեշտ որ չէ Հելնետա Էրդողանին գյուլի, օրինակ, հասկանում եք, դրա համար հայ ազգին ինքը ուզում է կոտորի ոչնչացնել, թուրքի նպատակը այդ է նաև, այս տարածքը թուրքը չի կարող վերցնի, կյանքում չի կարող վերցնի, այսի ռուսի տարածքն է, բայց հայն կկոտորի, այդ մի, իր այդ մի նպատակը կանի, կմտնի կկոտորի, հետ էլ ռուսիրան կհանի ռատ կանի ստեղից, տարածքը կմնա Ռուսաստանին, բայց հայ չի մնա ստեղ, այս է խնդիրը, հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը այդ ինչ ասում է, վախի մթնոլորտ տարածում հարց չկա, հասկացա, ինչ, բայց ինչ հասմասնա Սյունիքը տանք պրծնել, եկ ինչը տանք պրծնել, ոչ մի բան տարով դու չես պրծնի, այն ժամանակ հիշվեց պատերազմից, հետո ես ձեր մոտ եմ ասել, առաջինը, Մարիամ ջան, ու մնացած բոլոր տեղերն էլ, որ առի թեղել է, ասել եմ, 20 թվին էլ է, ես ասմի Ալիևի հաջորդ քայլը ինչն ալնելու, նենց չէ, ես թվում է Ղարաբաղը տվին, հեսա պրծանք չէ, Ալիևի հաջորդ քայլը Սյունիք Մունիքը պրծնելուց, հետո ինքը պետք է ասի Երևանում, կհիշեք այդ, որ ասել եմ 20 թվին, զապիսները կարաք հետ տակ լսեք, Ալիևը պետք է ասի Երևանի ում քշել եք 88-90 թվին, պետք է հետ գան Երևան, այդ եմ ասում, տեսակ որ կատարվեց, ես մի կանխատեսում ասել եղա, ապրեք, ես դա եպ եմ ասել, ես դա եպ եմ ասել, հիշեք ձեր մոտից եմ առաջի անգամ, ասեք 20 թվի պատերազմից հետո, թրաշը վրես, կհիշեք այդ հարցազրույցները, ասել եմ չենք պրծնի Ղարաբաղով, Ալիևը ասել է Երևանի տուն քշել եք, իսկ սաղ հետ կան Երևան, ձեր հայերն են թող հետ կան Բաքու, հենի Նիկոլ ասում է, ընդեղեց է դուք վերում ձեր, կշե ես էլ սաղ կանխատեսել, ինքը կա, ինձ ինքը կասի, կասի ձեր հայերն են թող հետ կան Բաքու, բայց որ հայը կգնա Բաքու, իսկ թուրքերը կգան ստե հազարներով կլցվեն, դու էլ չես կարի իրանց մատով կպնես, իրանց փողերով էլ թաղամասեր եք սարքեն թուրքական, հազարներով կլցվեն, մի քանի տարի հետո կլնեն մեծամասնություն, ես սա ասել եմ, 20-ի պատերազմից հետո, անմիջապես հետո, առաջին ասել եմ ես ձեր մոտ, ինչ-մեկ որ իրականացավ այդ մի ասածը, բայց հիմա դրա կարիքն էլ կարողա չունենան թուրքերը, որովհետև հաշված ժամերի ընթացքում արդեն շանս է բացվում ես կոտորելու, էդի խայմաններին էդ տարբերակը կլներ, բայց որ հեսա շանս է բացվում մի քանի օրվա մեջ հայրին կոտորեն սպանեն, էնա էդ կանեն, էլ խեն ենց անում, հասկանում, մեկա հիմա դրա առաջ ենք կանգնել, այսինքն ուզում եմ ասեմ, էդ մի կանխատեսումն էլ իրականություն դարավ, արդեն Ալիևը պահանջում է, որ թուրքերը վերադառնան Հայաստան, արդեն հիմա պահանջում է, չէ՞ սրա մասին ասեմ 20 թվին, որ Ալիևի հաջ, այսինքն նույնն էլ հիմա եմ ասում, չես կարա մի բան տաս թուրքին, որ պրծնես, տարով չես պրծնի, պրծնելու միակ ձևը այն աղդու կկու հիմար կկուի պատմությունն է, էլի, առյուծին փոխեցիք կկույով, հասկանեք, դրա համար սա Ձաքերին մի տալիս է այս կկուն, որպեսզի հետ բերեք թե հետ գա մեր առյուծը, հասկանում եք, մինչև առյուծ չնի ընդեղ նստած, ոնց որ վախտին նստած էր, հասկանում եք, թուրքը գալու է կկուները ուզի, իհարկե, Այսպես անլուրջը դու ես, այդպես էլ եմ այդ հատված ու ներվիս ազդելա, անլուրջը, աշխարհում կա մի հատ ղեկավար, որ քեզ լուրջ մարդու տեղ դնի, լավ Սերժը անլուրջ էր, քո ասած չակերտավոր, դու էլ չակերտավոր լուրջն ես, դու էլ ներ անլուրջ, դու էլ հաղթեիր, ինչի՞ սա պետք ունեմալ չակերտավոր լուրջ ղեկավար, որտի բերի երկիրը սպորձանի ցեղասպանի կապիտուլյաց, ինձ պետք չի լուրջ կապիտուլյաց, թողնի անլուրջ հաղթող, հարց չկա, քո ասած չակերտավոր անլուրջ հաղթողը թողնի, Սերժ Սարգսյան ուրեմն անլուրջն է, այդ նույնա ոնց որ կանգնի ասի, ինքը Իրանից այդքան չկա կասի, Իրան նման մարդը, Նիկոլ Փաշինյանի նման մարդը կասի, նա կարա կանգնի ասի, Լևոն Արոնյանը շախմատ խաղալ չգիտի, որ ինքը շախմատ, ինքը սկի շախմատի խոդերը, կասի, Իրան իրանք նագլություն էր արել Լևոն Արոնյանի նկատմամբ, դրա համար Լևոն Արոնյանը նեղացավ գնաց, բայց Լևոն Արոնյանի ցավը տանեն, որտեղ էլ ինքը հայ պատիվն է բարձրանում, ու ես իշխանություններին վռնդելուց հետո ինքը հետ կգա, վստահ եմ հետ կգա Հայաստան, հա, ինքը այդ նույն օրինակի վրա, եթե Սերժ Սարգսյանին դու ասես անլուրջ, կամ ինքը չի, կամ միացես բաներ ասես, չի ասում, ինքը չի հասկանում բանակցային գործընթացը, հարա բա դու հասկանում, ոնց որ ասենք այն շարքային բազմապատմանալու միտակ մարդը, եթե
հայտի մաթեմատիկոսին աշխարհացակ մաթեմատիկոսին ասի դու մաթեմից բան չես հասկանում։ Քոնման մարտիկ Նիկոլ տենց է։ Ձեզ թվում է թե դու ձեր մասին այն մանյա վիլի չկա։ Ձեր մասին մեծ էս կարծիք ունեք, բայց ոչ ճիշտություն եք դուք ձեր։ Որ խելք ունենալ համալսարանից չէին անի հերացնի էլի։ Խելք ունենալ Մարիամ ջան համալսարանից չեն հերացնի իրան։ Հերացել են այդ բաների համար, չէ՞, խառնակության համար են հերացի այդտեղ այդ պատերվակը։ Բայց որ ուժեր սովորող լներ, ոչ էին հերացնի։ Հասկանում եք։ Ես դիկը մարդկանց գիտեմ, որ ուժեր սովորողներն է սովոր ժամանակ, երկու բարոված, մնա քիմուրական պապաս։ Համալսարանը ավարտել է Ստալինյան թոշակով ֆիզմատ։ Իր հեր եղել է կուլակ, էլ է աքսորում են, վերևից է հանգա գալիս համալսարանի ռեկտորին, որ դրա հերը Ռագնարոդ է, հեռացրեք համալսարանից։ Ասում է համալսարանի ռեկտորը ասես թղթերը դեմը դրած, գործերը ասում է լացեղ ասես երեխու չեմ կարող հեռացնել։ Ու որպես բացառիկ ուսանողի իմ պապուս, մորական պապուս, չեն հեռացել համալսարանից, որպես բացառիկ խելացի ուսանողի։ Հիմա որ դու տես խելացիներ ինչքան էլ ասեն կլավուզնիկ, ներ խառնակիչ ներ համալսարանում, եկես կասեն արա լավ խառնակիչա, կլավուզնիկա, խուժանա, կռվանարա էդի դու չէր, եթե մի ուրիշ տեսակը խոսքի, բայց լավ սովորողա, կանի սրան չհեռացնի։ Այսքան եթե հեռացել են ժանակը, ես ինչ-մի խելք էլ չունես քեզ։ Նայ վետա փաստու դրա մասին թեպետ քեզ լսելով արդեն իսկ պարզ է որ դու խելք չունես էլի։ Սեր Սարգսյանի հետ հզոր մարդու ու ասում է բանը ինքը որ ասենք Սեր Սարգսյան նման աշխարհում մի քանի հատ կարող ալնի կամ չլինի, այտենց հզոր մարդ հասկանում եք պետականագիտության քաղաքագիտության ոլորտում։ Այդ մարդուն ասում նա բան չի հասկանում։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ ճիշտ էր ասի իր մասին, ասա ինքը չի հասկանում։ Մի գուցե ավելի շատ այդ ես հակված եմ, որ ինքը չի հասկանում։ Նույնիսկ տալիս են կարդ Այդ ո՞նց է դու հասկանում ես նա չի հասկանում, չափանիշը մի հատ ասա։ Ասենք շախմատի մեջ չափանիշը ունակ դա գրոսա դու 4-րդ կարգային ես, ո՞նց կարող ապատա, եթե երկուսն էլ շախմատ են խաղում, դու նրանից խելացի ես։ Մեկ-մեկ որ փողոցում է վիճում են մարդիկ իրար հետ, ես կանեմ եմ ասում, արա խոսքի Պողոս ջան, Պետրոս ջան, որ դու ես մարտիրոսին ասում ես անխելքա, ա ո՞նց կարող ապատա ինի անխելք, որ մի դասանում սովորել եք, դու ծուլիկ ես, նա գերազանցի կա, հասկանում ես եղեք, դու եթե ինչով ես չափում, դու պետք է եթե դու ասենք 4-րդ դասանի կրթություն չունես, դա ոսկե մեդալով դպրոց ավարտել, ուրեմն որնա մի բան ասում ա, դու պիտի մտածես, արա նայա, ուրեմն երևի ճիշտ, հասկանում ես։ Դե ինքը տրակում ա մեր հերոսներից, ինքը մեր հերոսներից տրակում ա, այս իշխանությունները, այս ԿՊԵ-ականները հենց եկած օրվանից, հենց եկած օրվանից այս իշխանությունները տրակում են հերոսներից, տրակումա Սերս Սարգսյանից, տրակումա Քոչարյանից, տրակումա Լևոն Տեր-Պետրոսյանից, ասկի ինչքան պետություն կերտած մարդիկ կան, նախագաներ կան, տրակումա մեր գեներալներից, Խաչատուրովի տան խիաբա բռնի, որտեղ ինքը հերոս կերպարից տրակումա, նախանձում, այդ իրանց թշնամին թիրախում, այս իշխանությունների թիրախում, Արամ ջան, եղել են հենց գալու օրվանից եղել է պետություն կերտած տղեկը, սա եղել են իրանց թիրախում, այս դրա համար։ Սերս Սարգսյանից նաև կներեք արտահայտանար քաթումա տակը, այո, այդ դրամար էլ էլ կներեք արտահայտանս համար, որովհետև գիտի Սերժնա իրան լարելու, այո, Սերժնա միակ ուժը, որ քեզ լարելու է, ու Սերժնա միակ ուժը, ով ես վիճակից երկիրը հանդեպի, ինքը հասկանում է շատ լավ, ու հաղթելու է Սերս Սարգսյանը, Հայաստանի Հանրապետությունը հաղթելու է։